Անսպասելի լավ լուրեր ենք լսելու։ Փառք հայրենապաշտ առյուծներին։ Շուտով հայտնի կլինի, թե Շուշիի պատերի տակ քանի 100 շուն են սատկացրել։ Բաքուն կապիտուլյացիայի պետք է ենթարկվի։ Իր տարածքների վրա, իր տան մեջ ապրող խաղաղասեր հայ ազգին այսքան ավեր եւ ցավ պատճառող քոչվոր ցեղը խաղաղ չպետք է քնի։ Բաքուն պետք է կապիտուլյացիայի ենթարկվի։ Այն տարածքները, որոնք 1921 թվականին Լենինը նվիրեց Աթաթուրքին, հանձինս Նախիջևանի եւ մյուս տարածքների, պետք է հետ վերադարձնեն։ Սա է ճշմարտությունը եւ ոչ մի գերտերություն թող չփորձի մեզ խրատել, քանզի մենակ թողեցին ՆԱՏՕ-ի մինչև ատամները զինված բանակի, 2000-ից ավել զինված ահաբեկիչ վարձկանների եւ Ալիևի հայատյաց թափթփուկների դեմ։ Նրանք մեր տան մեջ ծաղկաքաղ արեցին մի չքնաղ սերունդ, աններելի է, գեհենի մեջ պետք է հայտնվեն կազմակերպիչներն իրենց 7 պորտով։ Շնորհակալություն մեր իմաստուն, պատվասեր, ազգասեր քաջ եւ միասնական ազգին։ Մենք այս անգամ պետք է լուծենք մեր նախնիների վրեժը։ Այն ինչ անում ենք, ամբողջովին արդարացված է։ Այս պատերազմը հայոց ողբերգությունների արյունով լցված բաժակն էր, որի վերջին կաթիլը Էրդողանին եւ Ալիևին Հաագայի դատարանին հանձնելն է լինելու։ Թանկագին հայ ժողովուրդ, հայոց ազգ համայն աշխարհով սփռված, մենք միասնական եւ միահամուռ, այս անգամ անթերի, կազմակերպված եւ անզիջում կանգնեցինք մեծ կրկին գենոցիդի ենթարկողների դավադիր ծրագրերի դեմ։ Այս անգամ վերահաստատելով հայի ինքնության փառավոր վավերագրումը։ Պատերազմը դեռ չի ավարտվել։ Մեր գերսթափ միտքը երբեք չպետք է ննջի։ Վաղը, մյուս օրը, երբ հաղթանակի գինին հոսի մեր ուրախության արցունքների փոխարեն, մեր երեխաներին 7 տարեկանից մարզենք եւ ռազմական կրթություն տանք, ինչպես դա անում էին անպարտելի սպարտացիները։ Գալու է այդ օրը։ Ոչ թե զարմացած, այլ զայրացած եմ այն անուղեղ ամեոբաների վրա, որոնք չգիտակցելով հայրենական պատերազմի էությունը, հայոց տան մարող ճրակների անդառնալի կորուստները, Արցախի սրտի մեջ խրված միջազգային մարդասպանների անսպասելի եւ վտանգավոր ներկայությունը եւ չգնահատելով հայրենիք պահող զինվորի ինքնայրումի քաջությունը, անգթորեն փորձում են արյան մեջ ոսկի որոնել եւ իրենց նենգ ու զազիր գործողություններով ուզում են թուլացնել զինվորի բասկի ուժը։ Պարտության մեջ հաղթանակ որոնելը դավադրություն է ազգի դեմ։ Վայ հայրենիք, ահա թե ինչու ենք այսօրին հասել։ Զինվոր, թիկունքն ամուր է, հայրենիքը երբեք արծաթով ծախվածներին չի պատկանել եւ չի պատկանելու։ Դուք եք հայրենիքի տերը եւ այսօր եւ վաղն եք լինելու։ Հաղթանակով վերադառնաք ձեր օջախներին եւ երկիրը մաքրեք բոլոր հակահայ երևույթներից։ Նայում եմ անհավասար մարտերում հերոսացած տղաների լուսանկարները, բոլորը թագավորներ են, գեղեցիկ, խոհական, առնական եւ արծվենի հայացքով։ Ոչ մեկի աչքերում հուսահատության նշույլ անգամ չկա։ Իրենք են մեզ փոփում։ Մեր ապավեն ձյուծազուններ։ Աշխարհը շփոթված է ձեր կամքի եւ մարտարվեստի փայլուն հաղթանակների համար։ Մենք հպարտ ենք ձեզնով, հպարտ ենք, որ հզոր բասկի տեր զավակներ ունենք։ Շնորհակալություն բոլոր այն ազգերի արժանապատիվ զավակներին նաեւ, որոնք եղբայրաբար կանգնած են ձեր կողքին։ Դուք հաղթելու եք, ձեզ հաղթել հնարավոր չէ։ Բաց նամակ երկու մեծությունների Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանին եւ Արցախի հերոս, Արցախի պաշտպանության բանակի նախկին նախարար, այսօր անվտանգության խորհրդի քարտուղար գեներալ Սամվել Բաբայանին։ Նախ պարոն Բաբայանին, արժանապատիվ հայորդի, եթե ձեր անհորիզոն համարձակությանը, անհնարինի մեջ ելք որոնելու կտրուկ գործունեությանը, հայկական բնատուր ռազմական արվեստին տիրապետելու բարձր կարողությանը հայ ժողովուրդը ծանոթ չլիներ, եթե այն անհնարին հաղթանակը, որ մնաց հայոց պատմության ձեռագրերում, որպես հայի ինքնության խորհրդանիշ, ձեր պատասխանատվության օրոք չլիներ, եթե զինադադարի տակ ձեր ստորագրությունը չլիներ եւ անհայրենիք որկրամոլների պատճառով ձեզ պատճառած բազում փորձություններից հետո
կրկին Արցախի մասին ձեր անապ մտահոգությունը զարմանք չհարուցեր, գուցե այս նամակը չուղղեի ձեզ, որպես ազգի իրական նվիրյալի։ Որտեղ եք դուք, չէ որ պատերազմի ժամանակ անգամ աքսորավայրից Պարսից շահը սպարապետ Ռուստամին ետ կանչեց, որովհետև թշնամին նրանից էր սարսափում և Ռուստամը հաղթեց թշնամուն, որովհետև հայրենիքն իր համար ավելին էր, քան փառքը։ 44-ը մեր թշնամուն միշտ ահ ու դողի մեջ է պահել։ Չեք կարող մի երկու օրով թողնել ձեր պաշտոնը, էլ ինչ անվտանգություն, երբ աշխարհի ահաբեկիչները սրբազան Շուշիի ոտքերի տակ են, ծաղկաքաղ է արվում հայոց գենը, ամենուր սևազգեստ և որդեկորույս կանայք են շրջում։ Մեծապատիվ այր, երեխաներ են որբանում, Հայաստանս որբերի երկիր է դարձել, դուք ասում էիք, ծիտն էլ չպետք է անցնի Արցախի երկնքով առանց պրոպուսկի, այո ծտերը չկարողացան անցնել, որովհետև Արցախի հերոսական երկինքը լցվեց անօդաչու մարդասպաններով։ Արդ Շուշին, որի մասին գրված հերոսական վիպերգի հեղինակն եմ, այսօր ավերված, բզկտված և թշնամու հրետանու տեղատարափի տակ աղերսում է ձեզ, որ չթողնեք կրկին պղծվի Ղազանչեցոց սուրբ տաճարը։ Դիմում եմ նաև Արցախի այս օրերի հերոսացած անհատականությանը, Արայիկ Հարությունյանին։ Քաջարի հայորդի, խախտեք Բաբայանի լռությունը և թող նա լինի հաղթանակի ձեր վերջին պահեստային զարկը, վասն հայրենյաց, վասն հայոց, վասն փլատակների վերածված Ստեփանակերտի, Շուշի, Մարտունի, Հադրութ քաղաքների և գյուղերի, վասն գաղթականի հայացքով Հայաստանում տխուր շրջող ձեզ սպասող կանանց և երեխաների վասն ապրողաց։ Կեցեք դուք, կեցեն բոլոր կռվող և մարտիրոսված հայորդիները, կեցե հայ ժողովուրդը, որ ինքնայրումով վայրկյան առաջ սպասում է ձեր, այն է մեր հաղթանակին։ Մեծագույն հարգանքով Ռուզան Ասատրյան, գրող, հրապարակագիր, հասարակական գործիչ։ Շուշի, դու հայոց հինավուրց, շեն ու հարուստ քաղաք, դու քո հողի վրա ամուր նստած ես, շրջապատված արծիվ որդիներիդ պատնեշ պարսպով, ոչ մի ուժ չի կարող քեզ խլել քո ժողովրդից։ Գրում է բանաստեղծուհի հրապարակախոս Ռուզան Ասատրյանը։